sera sur me aran siro kyang chka siro sirtas mi ain kon me aran skesel sir chka Ինչի՞ չես բարկում։ Չեմ ասում։ Ինչի մասին ես այդքան մտածում։ Չգիտեմ էլ ինչն է ինձ քո մեջ դուր գալիս։ Այն, որ այսքան քիչ ես խոսում, թե այն, որ ոչ մի բան չգիտեմ քո մասին։ Ինչ ես ուզում իմանաս։ Ոչ մի բան։ Անունդ գիտեմ, Հերիկ։ Ու այն որ այստեղ ես։ Լավ պարկի, ուշա։ Բա դու չես քնում։ Քնում չի տանում։ Ինչն է քեզ այդքան անհանգստացնում։ Դու ասա, ես կլորեմ, ոչ մի ավելորդ հարց չեմ տա։ Գոր։ Չգիտեմ, անհանգիստ եմ ինչ-որ բանից, նեղված եմ, չգիտեմ, չեմ հասկանում ինչից է։ Գիշերը տենց է, ամեն բան կրկնակի սուր ենք զգում։ Արի պարկի քնի, առավոտյան հաստատ կանցնի։ Դու պարկի ես ծխեմ գամ։
ես միջև հիմա տղուտ ես սպասում։ Զանգել ես։ Անհասանելի է։ Դրանց առաջ էլ չէր պատասխանում։ Հիմա էլ։ Դրա համար ես սենց վարդ։ Հա։ Որտև սիրտս վատ բանավորշակում։ Սկսվեց։ Լիլիթ հանգստացի։ Մեծ տղա է։ Թող մի օր էլ ուշանա։ Այսքան ժամանակվա մեջ հազարից մեկ ուշացել է։ Փառքդ շատ, Տեր Աստված։ Լավ էլի խնդրում եմ քեզ, շատ եմ խնդրում, ասում եմ սիրտս վատ բանա գուշակում, ահավոր անհանգիստ եմ, կար։ Լավ, հանգստացի, հեսա ես կզանգեմ։ Անհասանելի է։ Հեսա երևի կգատում, որ փոխվի գնա գործի։ Մի մտածի, հանգստացի։ Պետք է Գորին զանգել։ Գորին ինչ է զանգում։ Լավ կար, ում զանգեմ, չեմ հասկանում։ Ում զանգեմ։ Մայայինա պետք զանգել։ Դրա ծնունդին էր գնացել։ Դա հաստատ մի բան կիմանա։ Կար, ինչ ես անում, ինչ… Լիլիթ, կարամ իմանամ դու ինչ ես անում։ Հասկացանք, մենք մեր տանն անհանգիստ ենք։ Բայց անպայման պետք է Արսենի շրջապատն էլ իմանա, որ դու տանը մամայի բալը ես մեծացրել, հա՞։ Ավելի կարել, ասում եմ ահավոր անհանգիստ եմ։ Լավ, ումից մի բան իմանամ, կարել, հաստատ մի բան ինչ է, հասկանում ես, հաստատ ինչ-որ բան եղել է, սիրտս ահավոր անհանգիստ է, այսով է այս նարավուրձեքին, լսում եմ։ Հա։ Հա, Արսեն Մակարյանի, բնակարանն է, հա։ Դու է կար, ալա, ով է։ Ինչ։ Մենակ ոչ Արսեն ասկ, կար խնդրում եմ չես։ Ամեն ինչ լավ կլինի, Լիլիթ։ Կար ասում են ահավոր վիճակում մերել են։ Ուչ կա, Լիլիթ, լսում ես, ուչ կա։ Հենց իմա պետք է… Ոչ մի ու… Պետք է գնալ, կար, հենց իմա կար մի բան… Լիլիթ, իմ տղում ոչ մի բան չի կարալնի, լսում ես, իմ տղում ոչ մի բան չի կարալնի։ Ու նվաճարում ենք կահույքով, ամեն ինչով… Առնում եմ։ Գուսե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Arnım em.
Կոր։ Ուսենց առանց հաջողանելու ինձ թողնում էիր գնալ։ Դեն լողանում էիր։ Ամբողջ գիշեր չես քնել, երբ աչքս բացեցի սենյակում չէի։ Հա, չկարեցա քնել։ Ու հաճախա մոտիտ սենց անքնություն։ Կուզես սեղան գցի, տենց հարմարավետ նստենք երկար վրա պատմեմ սաղ։ Լավ, ես գնացի։ Աշխատանքի։ Ահա։ Սուրտ։ Խմել ես թե դնեմ։ Չէ։ Կխմեմ ինձ։ Կզանգես։ Կթողես գնամ։ Կզանգես։ Սորովիս գնա, ես ուշ կգամ։ Պարզամ։ Ես անդրամադիր ես արդնեմ։ Չէ, ընդհարապես։ Հենց նոր ենք ավ։ Հետ որ օֆիս չեմ գալու։ Ինչ ես տենց նայան վրես։ Դու երեք հո տեսար ինչ էր կատարվում ես տանա։ Ուզում եմ մնամ, առավոտը զարդնին են, եթե խոսեմ հետը։ Թե կինը տխոսի, առաջինը, ճիշ չեմ։ Լսի այդ երբանից է սկսել ականջ դնել, հը։ Եմ պահից, երբ հասկացա, որ ես տանը ամենահետաքրքիր զրույցները հենց իմ բացակայության ժամանակ են տեղի ունենում։ Մենք քննարկում ենք իրավիճակը։ Ինչ լավ էր, որ դու ես տեղը իր Ալինը։ Լսի, եթե Ալինան երեք չլիներ, ես չգիտեմ ինչ կանեի։ Լավ է, ինքը ստեղ էր, դու շատ լավ տեսար։ Որովհետև նա քեզ կանգնեցրեց, որ դու Նենեթին ու դու ենթարկվեցիր։ Ագնես, երեք ինձ համար շատ բարդ օր էր։ Ես ամբողջ գիշեր աչք չեմ փակել։ Հասկանում ես, ես չեմ ուզում առավոտը ամեն ինչ բարդացնեմ ու քո հետ վիճեմ հիմա։ Ինչի մասին է խոսքը, հեսա կգա այդ Ալինան, դուք կնստեք, կքննարկեք ձեր երեխայի կյանքը, ամեն ինչ կհարթվի, կգնան, ամեն ինչ լավ կլինի։ Լսի, ես խոսակցություններով ուր ես հասնել, հա։ Սա այն հարցն է, Ագնես, որ մտահոգում է թե ինձ, թե Ալինային։ Սա այն հարցն է, Ագնել, որը հավասարապես միավորում ես, ու դա ինձ դուր չի գալիս, դուք ընդհանուր երեխա ունեք, ու
դրանից առավել երկու հոգու ոչինչ կապել չի կարող։ Իսկ ես ստանեմ, ոնց որ մշտական լինեմ, գիտես, երես ասենց պնդացրած, գալիս մտնում եմ սենյակ, քննում եմ, հետո գնում եմ, դուք շարունակում եք ձեր ընտանեկան կյանքը ապրել, ձեր ընտանեկան խնդիրները քննարկել, իսկ ով եմ ես, հա՞, ես ստանեմ, ով եմ, ինչ եմ ինձ ներկայացնում, ինչ եմ գալիս քննում գնում, հա՞։ Հիմա ի՞նչ ես ուզում, ուզածդ ի՞նչ ա, մենք դրա մասին չենք խոսել, մենք չենք խոսել, որ պետք ա համբերես, դու ասեցիր հա, ես կհամբերեմ, հիմա ուզածդ ի՞նչ ա, Ագնես։ Մի ռոպե նորից։ Աղջիկ, կամ տղա, կարևոր չի։ Ինչ ասի։ Ինչ։ Մեր մեջ ամեն ինչ վաղուց պարզ է։ Մենք արդեն պատրաստվում ենք նույնիսկ ամուսնանալ, ինչ որ խանգարող բան կա, հա՞։ Բայց հիմա… Բայց հիմա ինչ, չես ուզում։ Չէ, ես այդ դա չէի ուզում ասել։ Լսի, ես հիմա շատ բարդ իրավիճակում եմ։ Հիմա իմ ուշքու միտքը նենեթնա, հասկացի։ Բայց ես հասկանում եմ։ Մենք անպայման այս հարցին կվերադառնանք։ Մենք անպայման կվերադառնանք այս թեմային, մենք կքննարկենք, կզրուցենք, կհասկանանք, ինչա մեզ պետք որ նա ավելի ճիշտ էս ամեն ինչը գնել։ Ոչինչ չհասկանում։ Սա ընդհանրապես այդ հարցը ձգձգելու, թեմայից շեղվելու միջոց է։ Տղամարդը կամ ուզում է, կամ չի ուզում, չկա քննարկել, որոշել։ Լսի, Ագնես, դու ինչ ես ուզում։ Ես առավոտը զարթնեմ, ասեմ, ես երեխա եմ ուզում, հա։ Լսի, մենք հասուն մարդիկ ենք, մեր տարիքը նայի։ Մենք պետք է առանց մտածելու տենց բան անենք, հա, որոշում կայացնենք, մենք պետք է մտածենք, չէ՞, նոր անենք։ Շատ շնորհակալ եմ։ Ինչի համար, Ագնես։ Տարիքս հիշեցնելու։ Ագնես, խնդրում եմ։ Խնդրում եմ քեզ մի բարդացրու։ Համբերի մի քիչ։ Համբերեմ։ Հա։ Գնել ջան, ես այն տարիքում չեմ, որ նման ճոխությունից թույլ տամ։ Գնամ օֆիս։ Ահա նեկան, ընտանեկան խորհուրդը հավաքվեց։ Ձեզ գիտես ինչա պետք, չէ՞, սենց սիրուն փայտից կլոր սեղան, որ նստեք քննարկեք։ Չէ, լուրջ։ Սենց ոտքի վրա առանց այդ օֆիցիալ կլոր սեղանի մի քիչ։ Հարմար պահի չէ կա, հա, ոնց որ։ Վերջերս իմ կյանքում հարմար պահ չկա, այնպես որ մի խորացի։ Նենեթը զարթնել, հա։ Չէ, գնաց էր, մտա ներս, բացվել էր, ծածկեցի։ Երեխան երևի ամբողջ գիշեր չի էլ քնել, նորմալ։ Պատկերացրու։ Մնաց դարա։ Հիմա կգա։ Արդեն կես ժամ անցել։ Կես ժամ անցել արդեն։ Գժվեմ։ Հա, բժիշկ։ Խոսա, ասա դենամ ոնց ա տվես։ Հա։ Նստեք։ Նստեցի։ Ինչ-որ բան փոխվեց։ Ես հասկանում եմ ձեր վիճակը, բայց… Պետք չի մեր վիճակը հասկանալ, պետք չի։ Ու պետք չի հերվից գալ, հա։ Ձեր տղային ազ գիշեր վիրահատել են, ներքին արունահոսությունը կտրելու համար։ Ուրեմն սաղ գիշեր։ Իմ տղեն ստեղ է եղել, հիվանդանոցում պարկած, դահնակի տակ, ու ես այդ մասին առավոտն եմ իմանում, հա՞։ Հասկացեք, մեքենայի մեջ ոչ մի փաստաթուղթ չկար, ոչ անձնագիր, ոչ վարորդական իրավունք։ Ինչքանով որ տեղյակ եմ, ինքնությունն էլ պարզել եմ պետհամարանիշների միջոցով։
Այն էլ ոչ մի անգամից։ Մինչև տվյալները ուղարկել ենք, մինչև մեզ հետ են ուղարկել, մինչև ձեզ հետ կապնվել ենք։ Լավ, հիմա ո՞նց է երեխեն, ո՞նց է, ինչ վիճակում է, այս պահին, ի՞նչ է կատարվում։ Այս պահին վիճակը ծանր է։ Ինչ է նշանակում ծանր։ Ի՞նչն է ծանր։ Ի՞նչն է կոնկրետ, ի՞նչ է պետք անել։ Ոմենակ ծանր ասելով չի բժիշկ։ Ինչ պետք է, մենք արել ենք, սպասել է պետք։ Վիրահատություն անցել է առանց բարդությունների, բայց մինչև հիվանդ ուշքի չգայիս, ոչինչ չեմ կարող ասել։ Լավ, իսկ ո՞նց ա եղել այդ դեպքը, այդ վթարը որտեղ ա եղել, ո՞նց ա եղել, հա՞։ Էլի դուժացներ կան։ Չէ, մեքենայի մեջ նա մենակ է եղել։ Այդ իրա մեքենայի մեջ, բա մյուսը։ Մյուս մեքենա չկա։ Այսինքն ոչ չկա։ Չհասկացա։ Բա ինչի՞ն ա խփել։ Ոնց ուրիշ մեքենայի չի հարվածել։ Ոստիկանությունում մի վարկած կա։ Բայց ես ձեզ ոչինչ չեմ կարող ասել։ Միայն կասեմ, որ ձեր տղան խմած է եղել։ Նա ոչ թափ վիճակում նստել է ղեկին։ Չի կարող դեցվան լինի, տղան չի խմում։ Չի խմում, ուղղակի չի խմում։ Չի կարա Արսենը խմած նստի ղեկին։ Լսի է, իմ տղեն Արսենը նենց տղա չի է, որ հարբած ռուլին նստի ու չգիտակցի ինչ անում։ Վարյան չկա տենց բանը լինի։ Ես ասում եմ այն, ինչ կա, ես շահ չունեմ խաբելու։ Այլ մանրամասներ չեմ կարող ասել։ Ես իրավունք չունեմ ասելու այն, ինչ հստակ չգիտեմ։ Ոստիկանությունից կգան, իրենց հետ կխոսեք։ Լավ, մի հույս չեք կարող տալ։ Կյանքին վտանգ չի սպառնում, չէ՞։ Դու չես գալու։ Լավ, պարզվում։ Հա, Արսենն էլ այստեղ եկել է։ Լավ, կփոխանցեմ։ Լավ, թողնեին, գոնե մտնեինք երեխու մոտ։ Լավ, մի վարկյան գոնե։ Ասում եմ, ի՞նչ պետք է եղած լինի, որ դա այդքան խմի ու… Արսենը չի խմում, չի խմում այդ երեխեն, վայ։ Լավ, լավ, հանգստացի Լիլիթ, ես կճշտեմ ամեն ինչ, հանգստացի։ Այդ էր մնում պակաս, որ մեղքը Արսենի վրա ծխի։ Ոնց, ոչ մի մեքենա չի եղել, հարված չի եղել։ Շատ լավ էլ հասկանում եմ ես, որ եղել է, հարված էլ եղել է։ Ուղղակի դրանք երևի իրանց հարցերը լուծել են, ա հիմա ուզում են ամեն բան Արսենի վրա բարդել։ Ոնց, իհ, ուրեմն մենք չգիտենք, մեր երեխան խմում է, թե չի խմում, հարբում է, թե չէ։ Ասա գնել։ Կարեն, ինչ կա, օֆիսում ես։ Չէ, գնել, օֆիսում չեմ։ Լսի, ես այսօր օֆիս չեմ գալու առավոտը, բայց Մեսրոպյանի հետ հանդիպում է նշանակված։
պետք է հանդիպես, դու հանդիպի, խնդրում եմ, կարևոր է։ Գնել ես չեմ գնալու այսօր օֆիս։ Կարեն, կարևոր է։ Իմ համար մեկը, Ագնեսին ուղարկի, կամ վաբշե հետաձգեք, ինչ ուզում եք արեք։ Նա ինչի պետք է մեկ չլինի, որ կարեն։ Գնել Արսենն է հիվանդանոցում։ Ինչ։ Արսենին ինչ է եղել։ Ալինա, ես կհավաքեի։ Դպրոցական տարիների լուսանկարն է, շատ է սիրում այդ նկարը։ Բոլոր ուրախ եք այստեղ։ Ուրախ մանակ, մեր միակ հոգս հետ, հետ դասավորին։ Գիտես նենետ, մի որ բոլորի անհոգությունը վերանումը։ Երձրում։ Դե լավ, շատ մի տխրի։ Ստիպելով երջանիք չեն լինում։ Հետո դու քեզ չես կարող ստիպել, որ սիրես ինչ-որ մեկին։ Չես կարող ստիպել, որ մոռանաս ինչ-որ մեկին, հասկանում ես, այդպես չի լինում։ Ես պիտի մոռանամ, ես երկուսին էլ պիտի մոռանամ, Ալինա, անգամ պիտի իրանց գոյության մասին մոռանամ։ Այդ դեպքում գիտես ինչ պիտի անում։ Թուլացնես քեզ, պիտի թողնես, որ իրադարձություններ իրենք իրենց ընթանան, հասկանում ես, բաց թողնես ամեն ինչ, այդ ժամանակ ինչ-որ բան կստացվի հավատայից։ Իսկ այդպես լինում, ա՞։ Իհարկե, քեզանից է կախված, այդպես լինում, ա՞։ Գիտես, երբ թուլանաս ու հանգիս թողնես ամեն ինչ, դրանից հետո երևույթներին արդեն ուրիշ աչքով կնայես, դրի ուրիշ բան, հավատա ինձ։ Չգիտեմ։ Ոնց ես։ Հապիսու Արսենը, մենք… Արսենը հիվանդանոցում անդենետ։ Գիշերը վթար է եղել։ Բաբ Արսենը… Դե իմա մենք կգնանք հիվանդանոց ու ամեն ինչ կպարզենք տեղում։ Thank you.
Պապի, էդ ինչի ես տենց զգաս նստել։ Հետևում եմ։ Ինչին ես հետևում։ Թե ոնց ես սենց հանգիստ քնել։ Չհասկացա։ Պապկը բացատրես։ Հրացանի ու արյունը թակուստի կապը։ Որտեղ ես եղել, պապա գիշեր, ինչ ես արել, հեն։ Որցի եմ եղել։ Իրան առյուծի տեղ դրած մի հատ նապաստակ եմ խփել։ Պապ, հերիք հանելուկներով խոսես, ինչ որս, ինչ նապաստակ, ինչ առյուծ, ինչ ես խոսում։ Բայց քեզ ինչ ուրեմ եղել, ինչ եմ արել, ինչի համար ես խառնվում։ Պապա, ես քեզ խնդրում եմ։ Մի բացատրություն տուր, մի բան ասա, որ հավատամ ու հանգստանամ, խնդրում եմ քեզ։ Դե մի բան հորինի ինքդ քեզ ասա, որ հավատաս։ Մեկա իմ ասած ինչ ես հավատում։ Պապա, հումոր անելու ժամանակ ես գտել։ Ավելորդ հարցեր ես տալիս։ Լավ կլինի, չխառնվես քեզ չվերաբերվող հարցերին։ Պապա, ավելորդ հարցեր, հա։ Էն որ մեր տանը հրացանքը ու արյունոտ հագուս, դա նորմալ է։ Հրացանը իմնը։ Անել է իմ ակրեմ, որ մի քանի օրից տղերքով գնանք Դիլիջան որսի։ Ո՞ր։ Դիլիջան որսի։ Բայց Դիլիջանը արգելանոց չի՞։ Հա։ Հա։ Ապարան կգնանք։ Արյունը, պապա։ Արյունը իմնա։ Զենքը մաքրելուց վնասել եմ ձեռքս։ Ինչի ես արյուն չունեմ, թե իմ արյունը կարմիր չի։ Լուրջ։ Հա։ Բա վեր քուրը։ Պապա, ո՞ր է վերքը։ Արդեն համբերությանս բաժակը լցվում է արփի։ Բայց պապ։ Վերջ ասի։ Թող քնեմ։ Բարև ձեզ։ Բարև։ Բա ինչ ես մնա, կարտովի կուրը։ Տաթևը դուրս է եկել։ Ո՞նց դուրս է եկել։ Ես դռների դեմ նստած եմ, այդ ո՞նց է դուրս եկել, որ չեմ կարա ստանալ։ Շուտ է դուրս եկել, մի ժամ կլինի։ Տաթևիկը մի ժամ առաջ դուրս է եկել համասա։ Ինչի։ Ջութակ ուներ, շուտ էին կանչել։ Այսօր Տաթևիկը ջութակը դնից չերել բերել։ Տուննա ջութակը։ Դե չգիտեմ, ինչ ասեմ։ Ինչ պետք է ասես, արդեն ամեն ինչ պարզ է։ Լավ, Տաթևիկ աղջիկ, ուզում ես ավելի բարձրացնես վիճակը։ Կարող են ինձ դուրս եկել, որ չեք տեսել։ Գնաց։ Ստացվեց։ Հա, հավատաց, գնաց։ Ոչ շուտ չվեր, մի պահ ես վախեցա։ Ես պետք է վախենամ, երեկոյան տանը պատերազմ է լինելու։ Դու ավելի լավ է խաղաղությունը թվայել ես։ Ինչ էի անելու առանց քեզ։ Էդ արդեն ասել ես, նոր բան մտածի։ Հը, մի բան ստացվեց։ Հա, մանեի շնորհիվ։ Լնայի ոնց է բախտները բերել։ Չինոն իմ նման ընկեր ունի, դե Տաթևիկն էլ մանեի։ Դուք նորմալ ծանոթ եք, չէ՞։ Հա։ Ես ավել լավ գնամ։ Հա, բայց սպասի, ուզում ես մի հատ նոնե ձևի համար կծանոթանանք, կգնա իր էլի։ Ման, Թումոն մհերի մտերիմ ընկերն է։ Թումո։ Հա, ինչ որ խնդիր կա։
չէ։ Բախտներս բերեց։ Դե լավ, հիմա ինչ ենք անում այստեղ։ Չգնանք իշխանին։ Չէ, ես իսկապես պետք է գնամ։ Հա, ես էլ գնամ, համ էլ ձեզ չխանգարեմ։ Ինչեր դու լուրջ տուն ես գնում, թե ուրիշ թեմա բացվեց։ Չէ, տուն եմ գնում։ Ձեզ էլ բարի ժամանց։ Հա, իմա սրա համար տանը խոսալու են, հա։ Ինձ մեկը։ Չէ, իմ համար մեկ չի։ Ես չեմ ուզում, որ ես գնողը լինեմ։ Արի գոնե այսօր չխոսանք դրա մասին, լավ։ Լավ, այսօր դու ոնց ուզես, այնպես էլ անել։ Դե ասա, դնամ ուր ես ուզում։ Ես բանը մտածեմ։ Արի։ Ինձ ավել լավ դիմանաս, երեկ հետնես չէ եղել, երևի ծննդյան, որը նշելուց հետո քեզ որ տունա բերել, հետո ինքը գնացել ա, ես չգիտեմ ոնց ա եղել, ինչ ա եղել, չգիտեմ ես։ Չէ, Արսեն ինձ տուն չի բերել, ես ավելի շուտ եմ դուրս եկել։ Ինչի՞։ Դե այդպես ստացվեց, ես գոռնում։ Ա, գոռը։ Հավա, ոնց գորը, անհնարը, որ ինչ-որ հարցի շուրջ խոսելիս ես է տղայի անունը չլսեմ։ Բայց գորը կաղջում։ Վեր չէ, խնդրում եմ քեզ, չեմ ուզում ես լսել, ազատի ինձ է, մանրամասները լսելու հաճույքից։ Ամեն ինչ պարզա, Արսենը քեզ տուն չի բերել, դու իմ տղայի հետ չես եղել, ոչ իմ չգիտես, վերջ։ Սել է ավտոն կարավարի, չգիտեմ հնարավորա առագություն նա բարձրել է, բժիշկնացմա հարպած է է, երեն ինչ-որ ստոլբի ախպել կամ ծարի ախպել, ես գիտեմ բա, կարևորը իմ այրեխոս վիճակնա, թող կարգավորվի մնասած ամեն ինչ է ես կպարձեմ։ Հարպած է է։ Հա, է, ծնումդից հետո է էլ, են էլ, Արսենից չի ասկանում ես, որ ինքը հարպած նստի ուլի, իմ տղեն չեր կարա տենց բանաներ գնել, չեր կարա ուղակի, ասկանում ես դու։ Հանգստացի, հանգստացի, ամեն ինչ կպարզենք, ամեն ինչ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամա մառացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամա մառացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամա մառացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Դու ինձ տեղ ինչ ես անում։ Դե մինչև մեր օֆիսը պատրաստ լինի։ Ես դա շատ լավ գիտեմ, գոր, նկատի ունեմ ուրիշ բան։
Ինչ նկատի ունես? Այն որ Արսենի հիվանդանոցում է, իսկ դու այստեղ ես ու սենց հանգիստ։ Ինչ հիվանդանոց, Արսենը չեմ հասկանում։ Տեղյակ չես։ Բանա եղել Արսենը։ Չնայած ինչ չեմ զարմանում, եթե Նենետի հետ նույն բանը պատահած լիներ, դու առաջինը կիմանայիր։ Ես ձեզ չեմ հասկանում, ես ձեզ մի վարկեն, ես ձեզ ընդհանրապես չեմ հասկանում։ Հիմա ով է հիվանդանոցում ու ինչի համար։ Որ նորից եմ կրկնում, Արսենն է հիվանդանոցում ու շատ ծանր վիճակում է։ Ինչ հարաբեր։ Գիշերը մթար։ Դե դու Նենետին տուն բերեցիր, Արսենն էլ փաստորեն։ Ալո։ Ես որոշել ես խոստումդ պահես, հա՞։ Ես միշտ պահում եմ խոստումները։ Հիմա բոլոր գործիքների անունները կսովորացնեմ։ Դու չէ այդ տատ ջան, ես հազիվ ջութակն եմ հիշում։ Մեկ էլ ամենասիրուն ջութակիցն եմ։ Ջութակը հարում է։ Հա, մենակ էլ լսեցիր, հա՞։ Բայց քիչ դժգոհի։ Լավ, բան չեմ ասում, սկսի։ Նայ։ Օրինակ ես թավ ջութակն եմ։ Ինչո՞ւ ես որ ասում ես ծանրը։ Լիոնը մի հատ է ծանր չլներ իմ բոյիը։ Բայց ինչ լավ որ դու ջութակ ես նվագում, թե չէ սաղորը ես էի քաշտալ, ուստեի ստարանդ են, դեի ստարանդ էի։ Մի շեղվի, հա։ Նայ, օրինակ էսի, էս գիտարն է, սենց։ Էսի բաս գիտար։ Հա։ Հայլո, մամա, ասա որ վերևին։ Տիգրան ջան, դու ես ամբողջ օրը հետևից մանգալիս, ինձ ես արձում տաննա դե չէ։ Չէ, այդ մանգալ էլ չի օգնում, մամ ջան, պտի ձերը բրնաս տանեմ, ձերը բրնաս բերեմ։ Ոնց, բա ուր ա երեխես, ինչ ա եղել։ Հա, երեխետ, երեխետ համասանից ինձ ա դուրս եկե, որ չեմ տեսե, մամ։ Վայ, մամա ջան, ես ինչ ես անում, Տաթևիկ։ Հա, ոչինչ, ես հակա կասեմ ինչ է անում, սաղ կասեմ։ Լավ, Տիգրան, հանգստացի, մենք պետք է համբերատար լինենք։ Ինչ համբերատար է, ինչ համբերատար։ Երկուսից մատի վրա ֆրցնում ես, ասում ես համբերատար, մամ։ Էդ ո՞նց համբերատար լինեմ։ Է, Տիգրան, մոռացել ես, թե դու ինչեր էիր անում իր տարիքում։ Ըստղ եմ, ու ընդհանրապես հեչ համեմատելու բան չի։ Լավ, լավ, հանգստացի, ես համոզված եմ, որ ինքը մանեից տաննա։ Տաթևը ինձ խոսքա տվել, որ այդ մհերի հետ էլ չի հանդիպելու։ Ես ոչ աղջկա դեմ հավատում, ոչ էլ այդ մհերի։ Որովհետև քո մեջ վրեժն է խոսում։ Ես էլ չեմ ուզում, որ Տաթևիկը այդ տղայի հետ հանդիպի, ու ամեն ինչ կանեմ, որ իրանց հարաբերությունները չշարունակվեն։ Բայց քո մեջ վրեժն է խոսում։ Տղա ջան, հանի այդ մտքից հանդարտվի, հանգստացի վերջապես։ Մամ, մտածում ես ես կարամ, տենց ներեմ գնա, անցնի գնա, հա, մորանամ հորս մահը, տենց ես մտածում։ Է, Տիգրան, ես քան տարի անցել, ես քան բանա կատարվել ես տարիների ընթացքում, դու էլի չես հանգստան, դու էլի վրեժի մասին ես մտածում, ախր դու քո վրեժը լուծել ես։ Աստված ասածս մեղք չհամարի, դու նենց բան ես արել, որ քո արածը ներում չունի, թե երկնքում, թե երկրի վրա, վերջապես դու պտի հանդարտվես, պտի հանգստանաս։ Չեմ կար հանգստանում, միջև գորը չընդունի, որ իրա հերը մարդը սպանա, ես չեմ հանգստանում։ Դու գիտես, որ ինքը չի ընդունում, ինքը ասում է իմ հերը արդարը։ Աստված իրանց հետ, Տիգրան, ինչ ուզում են թողանեն, դա մեզ չի վերաբերվում, հանգիստ թող իրանց, մոռացի, մենք մեր երեխուն չենք թողնի, որ այդ տղայի հետ հանդիպի ու վերջ։ Հանգստացի, տղա ջան, խնդրում եմ քեզ։ Մինչև գորը չընդունեմ, որ իր հերը մարդը սպանա, ես չեմ հանգստանում։ Ինչի համար, հա, ինչի համար։
որ արդարանաս գորի մորը սպանելու համար, հա? Ախ, դիգրամ, դիգրամ, երբ ես հանդարտվելու, երբ ես վերջապես նոր կյանք սկսելու, Ո՞վ է։ Արփինա պապա։ Երեք իրար հետ է գեղել, չէ՞։ Արի, այդ մասին հետո խոսենք, լավ։ Հա, Արփի։ Ես կխելագարվում ես անորոշությունից։ Ինչի՞ եք սպասում, ես չեմ հասկանում։ Ինչքան եք սպասելու, ինչի՞։ Ինչ լավ կլինի, դու հիմա պետք ա պինդ լինես, ինքը պետք ա աչկերը բացի ու տեսնի, որ դու իրա կողքին ես ու դու կեզ չես կորցրել։ Գնելը ճիշտ է ասում, Էլիտ, իմ տղեն ուժեղ ա, լսում ես, սրա տակից էլ դուրս կգա։ Ո՞ր է Արսենը, ո՞նց է, ո՞նց է Արսենը։ Վիրահատությունից հետո դեռ պալատ չեն տեղափոխել։ Չվիրահատություն, ախր ի՞նչ է եղել, վթար է եղել, բայց երբ։ Գիշերը։ Գիշերը։ Հաբար ես ինչ-որ բանից, ինչ-որ բան գիտես, երբ ես տեսել իրան վերջի անգամ։ Գիշերը։ Այսինքն երբ, երբ կոնկրետ։ Ձեր տնից որ դուրս եկա, մի տասն րոպե հետո։ Հասանք, կարաս արդեն գնաս։ Ուր գնամ։ Ամենայն դեպս ոչ մերտով։ Դու հետ քո պահվածքով աղբորդ գցելու ես պատմությունների մեջ։ Մամ, Տիգրանը արդեն ստեղ է։ Ես ամեն ինչը քո մեղքով ա։ Լսում ես, մենակ դու ես մեղը, որ մենակ դու։ Մայ, ես ոչ մի բան չեմ արել, շատ լավ գիտեմ, թե դու ինչ ես արել։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Են աղջիկը ձեր աղջիկն է, հա՞, ոնց հասկացա։ Հա, ինչ ա եղել։ Ձեզ հարազատներին, ընկերներին բոլորին պետք ա հարցը քննել, ու լավ կլինի ձեր աղջիկանցը սկսել։